Համտանգության խորհրդի քարտուղարի պաշտոնը զբաղեցնողը ծավալուն հարցազրույց էր տվել Civilnet-ին, որում ասել է հստակ սուտ։ Ըստ իմ տեղեկությունների, ՀԱՊԿ օգնության փաթեթը հստակորեն պարունակում էր նաև սպառազինության աջակցություն։ Դրա մասին մենք կարող ենք խոսել թե բաց աղբյուրներից, ասել է թե ՀԱՊԿ-ի նախկին գլխավոր քարտուղարի ասացից, և երկրորդ ես ունեմ որոշակի տեղեկություններ կապված դրա հետ։ Նորից եմ ասում, Արմեն Գրիգորյանը ստել է այդ փաթեթը, ինչ ասեց, ՀԱՊԿ անդամ երկրներից պաշտպանության ներկայնախարություններից մեկի գնդապետը գալու էր նստեր Հայաստան, ուրեմն այդ ամբողջ փաթեթից ինքը հասկացել է այդ միտողը։ Դուք լրագրողներ եք, դուք ազատ եք հարցումներ ուղարկել թե ՀԱՊԿ քարտուղարություն և թե Գրիգորյան Արմենին և ճշգրտել, թե ինչի ինքը ստեց երեք Civilnet-ի եթերում, որովհետև այդ փաթեթը ներառել է նաև ըստ իմ տեղեկությունների սպառազինության աջակցություն։ Եվ կապված շատ է խոսվում ռուսական խաղապահների գործողությունների վերաբերյալ, ես հետևյալ արձանագրումն եմ ուզում ունել։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, բոլորս, քաղաքացու կարգավիճակով, ունենք ակնկալիքներ մեր ռազմավարական դաշնակցից։ Մենք ունենք ակնկալիքներ նաև մեր միջազգային գործընկերներից։ Փաստենք, որ թե խաղապահ առաքելության և թե օրինակ միջազգային դատարանի, բարձր դատարանի որոշումը փաստացի խնդիրներ է առաջացնում, տարբեր ծավալի, տարբեր ձևի և այլն և այլն։ Հիմա եթե երկու գործիք կա, երկուսի արդյունավետությունից էլ մենք այդքան գոհ չենք, գուցե գործիքը բանեցնող հայկական կողմն է մեղավոր, համաձայն չեք, եթե խնդիրը լիներ երկու հարթություններից մեկում, կարելի էր դիտարկել ինչ-որ հարցադրումներ անել եւ այլն եւ այլ, բայց մենք փաստացի ունենք երկու հարթություն, երկու գործիք, երկուսի արդյունավետությունից էլ այդքան գոհ չեն Հայաստանի Հանրապետության քաղաքացիները։ Հայսա է պատասխանը, երբ որ մենք ասում ենք, որ այս ամեն ինչի պատասխանատուն նստած Հանրապետության հրապարակում ու փորձում է սլակները ուղղել Ռուսաստանի, Վաշինգտոնի, Բրյուսելի, Մոզամբիկի ուղղությամբ, միակ խնդիրը Հայաստանի Հանրապետության անվտանգային ձախողումների, Նիկոլ Փաշինյանի մեղմ է արտահայտվում շատ շենքը հարգելով ապիկար քաղաքականությունը, եթե ավելի կոպիտ չասեմ,